շատ ներողություն, ձյուն որտից եկա, որ մի հատ է ձնամոխրություն լինի։ Հա, տեսել եմ, երկու անգամ տեսել եմ։ Ինչպես է գնահատում քաղաքապետարանի գործունեությունը, գոհ եք ձնամոխրման աշխատանքներին։ Այո, գոհ եմ։ Իսկականից գոհ եմ, մալածեց իրան, ես չէի սպասում։ Թեկուզ ինձ ասեք իրանց սխալներով հանդերձ, ես իր աշխատանքից գոհ եմ։ Հա, իսկ տեսել եք, որ ձնամաքրման աշխատանքները իրականացնեն քաղաքում։ Չէ, վերջին օրերին առաջյուն է։ Ես չեմ տեսել, բայց նայում եմ, հարմար է, երևի աղ են գցում, ինչ են անում, ինչու գոհ եմ, մի խոսքով։ Մեր փողոցում շատ լավ են, Բրյուսը փողոցն է, շատ լավ մաքրում են, աղբահանությունն է լավ է կատարվում։ Չէ, ձնամաքրման մասին է խոսքը։ Հա, ձնամաքրման տեխնիկաներ այս օրերին ձյունը մաքրեր։ Չէ, ճիշտ ասա, դուրսում չեմ եղել, ասենք իսկ մաքրությունը նորմալ է, ձնակատարում չէ, չեմ տեսել։ Չէ, ես վերջերս ձեզանից համարա դուրս չեմ եկել, ճիշտ ասա, չեմ հանդիպել։ Իսկ գոհ եք առհասարակ քաղաքապետարանի գործունեությունից։ Նորմալ է, դատ չի, ճանապարհը, ես ինքս մեքենայով այսօր ամբողջովին քաղաքում եմ եղել, նորմալ է, վատ չի, այդ չեմ տեսել։ Վատ չի, որովհետև մաքրել են իրենց գործը, լավ են կատարում, թե եղանակային պայմաններն այնպիսին էին, որ ձյունը հավես։ Հիմա թե եղանակներ, թե մաքրել են, բայց որ նորմալ է տեսնում ենք, նորմալ է։ Հրապարակում կառավարության շենքի դեմը մի մեքենա տեսել եմ։ Գոհ է քաղաքում իրականացվող ձնամաքրման աշխատանքներ։ Այո։ Տեսել եք տեխնիկաներ, որ ձնամաքրում։ Այո։ Որ մասում քաղաքի։ Բաղրամյանում։ Այո։ Բացարձակապես։ Ինչու՞։ Զգացվում է, որ ուշադրության պակաս կա, զգացվում է, որ բաց թողի վիճակա կամ կամայական էլի սենց իներցիայով։ Օրինակ քաղաքապետարանից հայտնում են, որ մեծ թվով տեխնիկաներ են կենտրոնացվել ձնամաքրման աշխատանքների վրա։ Դուք տեսել եք փողոցում տեխնիկաներ, որոնք ձնամաքրում են։ Անձամբ ինձ չի հանդիպել, չգիտեմ, կարող է ինչ-որ տեղ սենց կարող է ցուցադրական արել են, բայց ինձ չի հանդիպել։ Կոնկրետ ես չեմ տեսել, որում նաև ասենք մարդկանց համար կարևոր վայրերում, թանգարանների մոտ, ես երբեր Երևանի թանգարանի մոտ զարմացա, ինչ է կատարվում, ասենք ասենք տուրիստներն էին, մենք չէինք, ինչ պիտի մտածային, ասենք ինձ դժվար է նման գոնե ասենք վայրերում ապահովել, չգիտեմ, մինչ չեմ կարող ասեմ, որովհետև երեկ եմ եկել Վոլգոգրադից։ Իսկ այս ընթացքում, որ Երևանում եք, տեսել եք, որ ինչ-որ տեխնիկաներ ձնամաքրման աշխատանքներ իրականացնում են։ Այո, տեսել եմ։ Որ մասում քաղաքի։ Երևանի։ Ոչինչ։ Տեսել եք տեխնիկաներ, որ ձնամաքրում անեն քաղաքում։ Տեսել եմ։ Բայց դե ոչ, բայց ոչ բավարարեն էլ, միան մեքենաներով չի դրան, ամեն ինչ պետք է ժողովրդն էլ պետք է բարեխիճով են մոտիկան դարձում նենց բուրդ։ Ձոն երբ կա, որ մի հատ մաքրման աշխատանքներ ունեն։ Երեք օր համարյա առատ տեղումներ էին, այդ ընթացքում տեսել եք։ Չեմ նկատել, չեմ նկատել, ճիշտ ասած, այսինքն դուրս չեմ եկել տանից, որ նկատեի, սա է խնդիրս։ Չգիտեմ, չեմ մաքրել։ Գոհ է քաղաքում իրականացվող ձնամաքրման աշխատանքներ։ Ինչ է ձնամաքրման աշխատանքներից, տեսել եք տեխնիկաներ, որ ինչ-որ ձնամաքրում իրականացնում են։ Լավն է։ Որ մասում քաղաքի, որտեղ են ձնամաքրում։ Երրորդ մաս։ Այո, որը։ Չեմ տեսել, բայց մաքուր չի։ Մաքուր չի։ Մենք անի չէ, իշտ են։